Բարև ձեզ։ Այսօրվա մեր հյուրն է Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, որու հետ պիտի խոսենք ռուսական հռչակագրի 100-ամյակի մասին, որտեղ Ռուսաստանը կճանաչի Արեմադյան Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքը մինչև անկախություն։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Բարև ձեզ, եւ այսօր մարդի 2-ն ենք, 2018-ը, եւ շատ-շատ շնորհակալ եմ, որ արդիտ տվեք ինձ շնորհավորելու Հայաստանի անդրադառնալության նոր նախագահան, որ այսօրվան ընդրվեցիք։ Արևմտյան Հայաստանի Պետականության միջազգային իրավական ամենակարևոր փաստաթուղթը ինչ է։ Այստեղ կարնանք նշել, որ առաջին մենք մտանք 100 ամյակներուն մեջ, եւ այդ 100 ամյակները կապված Արևմտյան Հայաստանին հետ բոլոր փաստաթուղթերուն պիտի նշենք։ Մանավանդ եթե գիշեք, անցյալ տարի մենք նշեցինք Արևելյան լեգիոնի եւ Հայկական լեգիոնի 100 ամյակներ, որովհետեւ նոյեմբերի 15-ը 1916-ը Ֆրանսիա եւ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը որոշեցին զինված ուժը կազմակերպել, որ պիտի լար եւ պետք է լար Հայաստանի ազգային բանակի գորիզը, որպեսի այդ ուժը ազատագրի Կիլիգիա եւ Արևմտյան Հայաստանը։ Այս տարի մենք կնշենք ռուսական դեկրետի 100 ամյակը։ Ռուսական դեկրետը ատկան կարևոր փաստաթուղթ է, որովհետև մեր իսկական առաջին պետության Ռուսաստանի կողմեն ճանաչված ակտ մնե, որ պետք է անպայման աշվի առնենք։ Եթե գխոսինք առաջին անդրադառնալության մասին, պետք է ամիջապես նշենք, որ գա առաջին պետության մասին եւ առաջին պետության ճանաչումը ճանաչված Արևմտյան Հայաստանը Ռուսաստանի կողմեն։ Երբ կատարվեցավ այդ ճանաչումը, ունվարի 11-ը 1918։ 1918 թվականի ռուսական հռչակագիրը ինչ հիմքեր գուտա Արևմտյան Հայաստանի պետականության գայացման։ Այո, երբ գխոսինք ինքնավորոշման իրավունքներու մասին, ինչի մասին գխոսինք։ Երբ գխոսինք անկախության կամ մինչև անկախության մասին, ինչի մասին գխոսինք։ Այդ դեկրետի մեջ շնորհքով նշված է, որ Ստեփան Շաումյանը հնարավորություն ուներ հադուկ զինված ուժերը ստեղծել դարաստները Արևմտյան Հայաստանի դարաստները պաշտպանելու համար։ Նույն ժամանակ ժողովուրդն ալ պետք էր ինք իրեն կառավարությունը որոշել։ Բայց Գորիսը գար արդեն Ստեփան Շաումյանի գլխավորության։ Երրորդը, երբ գխոսենք ինքնավորոշման իրավունքի մասին, կնշանակի, որ այդ ժողովուրդը ինք իրավունք ունի իրեն ինքնության աստատելը իր դարաշքի վրա եւ իրականացնել բոլոր մարմինները իրեն պետականությանը եւ իրեն ամագարկը ոտքի տնելու համար, ձևավորելու համար։ Ամագարկը, որ ձևավորվի, որպեսի արդեն ստանա անկախությունը։ Անկախությունը ստանալով անժամանակ արդեն ինքնավորոշմանի իրավունքի իման վրա ինքնիշխանությունն ալ կստանա եւ անժամանակ կգնա ղեկավարել իր պետությունը։ Դրա համար այդ տեսակ դեկրետը, որ գրնամ նշեմ, որ այս դեկրետը շատ կարեւոր փաստաթուղթ է, որովհետեւ այսօր կգտնվի առաջին ռուսական սահմանադրության մեջ, բոլոր հնարավորություններ գտար մեզի, որպեսի մենք իմնավորենք պետականությունը Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, որ արդեն Ռուսաստանի կողմեն
գը անցնել հայերու հայ ժողովրդին։ Վարուն Աբրահամյան, արդյոք ռուսական հռչակագիրը ժամանակավրեպ է միջազգային իրավունքի տեսակետեն։ Այդպես չեն գնահատել, որովհետև այս է բեդությունը ինչ է։ Բեդության ատկանիշները ինչ են։ Դարաստն է, հայրենիքն է, ժողովուրդն է և ամագարկն է։ Անպեկանելի ձևով մենք ստացել ենք մեր ինքնավորոշման իրավունքը մինչև մեր անկախությունը Ռուսաստանի կողմեն։ Կշանագե, որ ժամգետ չի գա։ Մանավանդ, եթե դեկրետը, որ այսօր կգտնվի առաջին սահմանադրության մեջ, կնշանագե կգտնվի ռուսական դաշնության սահմանադրության մեջ։ Ինչու՞։ Որովհետև երբ բաժնվեցավ Սովետ Միությունը, Ռուսաստանը հայտարարեցավ, որ ինքը իրավահաջորդն է Սովետ Միությունից։ Բայց 6 ամիս հետո այդ իրավահաջորդության կարգավիճակից դուրս եկավ հայտարարելով, որ չէ, Ռուսաստանի դաշնությունը շարունակող պետություն մնա։ Շարունակող պետությունը կնշանակե, որ այդ պետությունը, Ռուսաստանի դաշնությունը, կընդունե իր բոլոր իրավանական փաստաթուղթերը, որ ստորագրվել է առաջ, և աշվի առնելով, որ ուլիսին 1918-ը ստեղծվեցավ առաջին սահմանադրություն Ռուսաստանին, և գլուխ 3-րդ օդված 6-ին մեջ նշված է նորեն, որ Ռուսաստանը կճանաչի և Ֆինլանդիայի անկախություն և Հայաստանի անկախությունը, ինքնավորոշման իրավունքը մինչև անկախությունը, այդպես նշելով, կնշանակե, որ նորեն մեր իրավունքը Ռուսաստանի դաշնության կողմեն ուժ ունի։ Հիմա, այսօր Ֆինլանդիայի պետությունը ինչպես դարձավ պետություն։ Առաջինը դարձավ պետություն, որովհետև նույն Ռուսաստանը 1918-ը ճանաչեց իրեն անկախությունը, ինչպես որ ճանաչվեց արևմտյա Թուրքը Հայաստանի, արևմտյան Հայաստանի անկախությունը։ Դրաբար մեր ժողովուրդն է, հայ ժողովուրդը, արևմտյան Հայաստանի զավակները պետք է ճիշտ իմանան, որ այն ժամանակ ճանաչումը ստացել ենք և մենք այդ իրավունքները չի իրականացնեցինք։ Ասենք թե, եթե մենք կպաշտպանեինք այն ժամանակին ստեղծված մեր ամագարկը, որ գաբ ուներ Բողոսն ու Բարպաշայի ամագարկին հետ, ուղղակի գաբ ուներ, մենք այսօր կունենայինք ազատ և անկախ արևմտյան Հայաստան։ Կնշանակե, որ ներքին կարգով քաղաքական ճնշումներու տակ քաղաքական ճնշումներու պատճառով չաջողվեցավ, որ մեր ամագարկը այն ժամանակ Ստեփան Շահումյանի գլխավորության շարունակե իր աշխատանքը, իր զարգացմանը, որպեսզի իրականացվի ամբողջ ռուսական դեկրետը, ինչպես որ գրված էր։ Որտեղ են եկավ այդ խճճոտները, եկան Երևանի անդրադեպության կողմեն, որովհետև այն ժամանակ Երևանի անդրադեպության իշխանությունը չի ընդունվեց, որ օժանդակել ոևէ ձևով Ստեփան Շահումյանի ամագարկը, որպեսի անդրանիկ մեր զորավար անդրանիկի Օզանյանի զինվորները, զորքերը մնան արևմտյան Հայաստանը և շարունակեն անտեղ ծառայել իրականացնելու համար այդ բոլոր իրավունքները, որ մենք ստացանք։ Այդ իմաստով Ռուսաստանի կողմեն բանակը, որ արդեն պայմանավորված էր, որ մնար անտեղ
մինչև որ կարգավորվի ամբողջ համակարգը հայկական կողմեն, սկսավ հետ քաշել եւ նույն ժամանակն էլ զորավար Անդրանիկ Կոզանյանի զորքերը սկսան անոնքալ հետ քաշել։ Դրա համար անշուշտ այսօր Արևմտյան Հայաստանը բռնագրված է, օկուպացված է Թուրքիո գողմեն, բայց պետք է իմանաք, որ Ռուսաստանը մինչև այսօր լավ գիտե ինչ կկատարվի Արևմտյան Հայաստանին հետ կապված։ Եվ եթե մենք չվերագայնենք համապատասխան համագարկը ներկայացնելու համար, որ մենք կհարգենք ռուսական դեկրետը, եւ ռուսական դեկրետը կգտնվի մեր իրավաբանական պատետի մեջ, եւ մենք որպես մենքալ Արևմտյան Հայաստանի շարունակող պետություն, շարունակող համագարկը մեջտեղ ալալ կբերենք ռուսական դեկրետը եւ կհայտարարենք Ռուսաստանից ֆեդերացիայի տաշնության, որ մենք ամեն ինչով պատրաստ ենք հարաբերություններում մեջ մտնել Ռուսաստանի հետ, որպեսի այդ դեկրետը իրականացվի, սա մեր իսկական պատասխանատվությունն է այսօր։ Դրա համար այդ այրուր ամյակը, որ գնշենք Ռուսաստան դեկրետին հետ կապված, առաջին ամար մեկը վերագայնելն է Ռուսաստան տաշնության հետ դիվանագիտական հարաբերությունները, որպեսի Ռուսաստան տաշնությանը ճիշտ հասկանա ինչ պարտականություններ ունի այսօրվան Արևմտյան Հայաստանին հետ կապված։ Իսկ ի՞նչ ծերնակներ նախատեսած եք հանրության ներգրավելու համար այս փաստաթուղթը։ Այո, շատ կարևոր է։ Հիմա մեր համագարկը, որ կգտնվի Ֆրանսա, Եվրոպա, կգտնվի Հայաստան, կգտնվի Ռուսաստան մեջ եւ Ամերիկայի մեջ, մենք անշուշտ կկազմակերպենք այրուր ամյակը աշխարհի հայության դիմաց։ Եվ այդ գոմեն գուզեի մասնավորապես շնորհակալություն հայտնեմ մեր վարչապետին պարոն Քարնիկ Սարգսյան եւ մեր կառավարության վարչապետին եւ մեր խորհրդարանի նախագահին պարոն Աղվան Դոնագանյանը, որ ընդունեցին այդ որոշումը, որպեսզի մենք իրականացնենք Ռուսաստանի այրուր ամյակը, Ռուսաստանի դեկրետի այրուր ամյակը, իրականացնենք Ֆրանսա եւ ունվարի 12-ին կազմակերպեցինք հադուկ հանդեսը, եւ որտեղ հրավիրեցինք պետությունները, Ռուսաստանի պետությունը, Ամերիկայի միացյալ նահանգների, Անգլիայի, Ճապոնիայի եւ Ֆրանսայի ներկայացուցիչները, հրավիրեցինք անշուշտ Ֆրանսայի նախագահ, որ նամակ հրգեց մեզի, հրավիրեցինք Ֆրանսայի վարչապետը, որ իգնալ նամակ հրգեց մեզի, որպեսի դանք այդ հայրուրամյակին որակմը, ուժմը, որպեսի արդեն աշխարհը ճիշտ ասկնա, որ գա Արևմտյան Հայաստանի համագարկ եւ ամեն ինչով համագարկը պատրաստ է պաշտպանել իրեն երկիրի, իրեն այրենիքի, իրեն պետության իրավունքները։ Նոր այսօր եւ մարտի 2-ը մենք նշեցինք վետերանների միության Սենյակում եւ Դալիջում ռուսական դեկրետի հայրուր ամյակը եւ ներգա էին 100 հոգի ավել եւ մասնակցեցին եւ գուզեի այդ կողմեն շնորհակալություն հայտնեմ եղինակը այդ դեկրետի պատմաբան եւ դոկտոր պրոֆեսոր պարոն Վլադիմիր Պետրոսյանը, որ ինքն էլ բավական լուրջ աշխատանքներ դարավ ուսումնասիրելու համար ռուսական դեկրետը, եւ մենք այսօր քիրկը ստորագրեցինք եւ ներկայացրեցինք, եւ այդ մասնավոր անդեսը մասնակցեցինք։ Գուժեի մասնավորապես շնորհակալություն հայտնեմ պարոն Վասկեն Սաֆրաստյանը, որ ինքն էլ
որպես կազմակերպիչ, կազմակերպել է վետերանների միության մեջ այդ անտեսը, որ շատ կարևոր ժամանակներ բոլորին համար, բոլորիս համար։ Դրա համար մեծ պատիվ է, ինչ որ կատարվեց այսօր, շատ շատ հատուկ օր մնե մարդի երկուսը, որովհետև մարդի մեկին չեմ խոսիր, անշուշտ մարդի երկուսի մասին կխոսիմ, որովհետև որոնավորություն դվին մեզի այդպես ներկայացնել մեր 100-ամյակը Երևանին մեջ, մեծ մեծ աշխատանք մնե, մեծ քայլ մնե։ Անշուշտ նույն ձևով պիտի կատարվի նույն կոզողությունը Ռուսաստանի մայրաքաղաքում, Մոսկվայում։ Հիմա արդեն ունենք ֆրանսերեն տարբերակը, քիրքի ֆրանսերեն տարբերակը, ունենք հայերենի տարբերակը և հիմա պիտի պատրաստենք ռուսերենի տարբերակը, որպեսզի շուտով ներկայացվի Մոսկվայում։ Այդպեսով մենք պիտի այդպես արժեքավորենք այդ Ռուսաստանի գողմեն ստորակրված և ընդունված դեկրետը, որ գոնե մեր հայրենակիցները ճիշտ հասկանան մենք ինչ լուրջ փաստաթուղթերով կներկայացնենք մեր պահանջները։ Այստեղ այլ շատ կարևոր կետը պետք է նշենք, որ Արցախը օրինակ կերազե այդպես ճանաչումը ստանալը, այդպես շատ անգամ կխոսինք Արցախի ինքնավորոշմանի իրավունքի մասին կամ մինչև անկախության։ Առաջին Արցախի ժողովրդի ինքնավորոշմանը, որպես եթե Արցախի ժողովրդի կարգավիճակը կներկայացնի որպես բնիկ ժողովուրդ, իրեն ինքնավորոշման իրավունքը ճանաչված է ՄԱԳ-ի կողմեն, ադալ պետք է աշվի առնենք։ Բայց մինչև անկախությունը այդ մագարտակով ճանաչում չստացավ, բայց Արևմտյան Հայաստանը ստացել է 1918-ից Ռուսաստանի կողմեն։ Մեծ քայլ մնա։ Շատ շնորհակալություն աս հետաքրքիր հարցազրույցին համար։ Ես եմ շնորհակալ, որ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը նորեն հրավիրեց ինձի, որպեսի ճշմարտություն մը ներկայացվի ամբողջ հայության դիմաց։ Այսօր այսքանը, ցտեսություն։